Ամբողջ հավաքածուն շատ կանացի է, եւ քանի որ ի սկզբանե ինքը անվանվում էր նրան գույնը, մենք որոշել էինք գույները հենց նրան բոլոր ոնց որ երանգները սևի հետ համադրված, բայց կամաց-կամաց վերածեցինք դա 50-ական թվականների հավաքածուի, եւ քանի շատ չնչին ինչ որ հայկական էլեմենտներ կան ինձ մեջ, հա, օրինակ 50-ական թվականների ոճը մենք համալրում ենք աքսեսուարներով, դուխակներով, պլաչերով, նույնիսկ վինտաժային, այսինքն հին 50-ական թվականի մնացած պայուսակներով, շատ հետաքրքիր, և վերջացնում ենք երեկոյան այս զգեստերով, որոնք ինձ թվում է տարբեր, այսինքն հավաքածուն արված է տարբեր կանանց համար, բայց որոնք սիրում են կանացիությունը, տարբեր բոյի, տարբեր ճաշակի, տարբեր կառուցվածքի, բոլորը իրենց համար ինձ թվում է ինչ-որ մի բան կգտնեն։